Բարև ձեզ, սիրելի երեխաներ, ես ձեր համար կընթերցեմ Պետրոս Զեթունցու «Այսօր գնա Քուծարի» հեքիաթը։ Գարնանը վարուցանքի թեժ օրերին գյուղի հոգսը շարակին, գյուղացին պալատի դռների առաջ կանգնած կանչում էր. «Հեյ, օգնեցեք, լսեք, լսեք»։ Կարկուտ, կարկուտ, կարկուտ տեղաց, հող անսեն մամբերք մնաց, վարուցանքից բան չմնաց։ Իսկ փակ դռների հետևից պալատականները պատասխանում էին. «Ինչ վարուցանք, ինչ հող, ինչ բան, գնա, գնա, մի խանգարի, գործեր ունենք հազարումի, այսօր գնա Քուծարի»։ Ահա այսպես խեղճ գյուղացին ձեռնուն այն գնում գալիս, գնում գալիս, խնդրում էր, որ օգնեն, սերմացուի ճարան է, և ամեն անգամ նույն պատասխանն էր լսում. «Այսօր գնա Քուծարի»։ Բայց մի օր, երբ թագավորի սեղանը ցամաքեց, բերք ու բարիքը պակասեց, թագավորը հրամայեց գյուղացուն իր մոտ բերել, բայց գյուղացին տանը փակվել ու դուրս չէր գալիս, և թագավորը պատլատականների հետ գնաց գյուղ, ու բոլորը հարձակվեցին գյուղացու վրա. «Պատժել, պատժել, անպատկառի ինձորեն մթերք չի տնտեսել, թագավորին սովի մատնել»։ Իսկ գյուղացին զայրացավ ու ասաց. «Ենքան էսօր Քուծարիք, բերք ու բարիք, քամուն տվիք»։ «Լավ էլ, գործի, գործի անցնենք, էսօրվա գործը վաղվան չթողնենք»։ Այսքանը, բարի գիշեր և բարի, բարի երազներ։ Երկնքից երեք խնձոր ընկավ, մեկը պատմողին, մեկը լսողին, մեկն էլ հեքիաթը գրողին։